Օրեր առաջ մարդու իրավունքների Եվրոպական դատարանը հերթական վճիռը կայացրեց ընդդեմ Հայաստանի Հանրապետության։ Հայց Ստրասբուրգյան դատարան ներկայացրած փաստաբան Հայկ Ալումյանը պնդում է, որ Հայաստանի դատարաններն ապօրինաբար զրկել են իր վստահորդին սեփականությունից, խախտել են նաև արդար դատաքննության նրա իրավունքը։ Եվրոպական դատարանում գործը հաղթած Կարեն Պողոսյանը որպես վնասի փոխհատուցում Հայաստանի Հանրապետությունից պահանջել է 94,000 եվրո, գումարի չափը սակայն դեռ հաստատված չէ։ 2001 թվականից դատարանը ճանաչել էր Ալումյանի վստահորդի սեփականության իրավունքը 7 տարի անց, սակայն դատախազությունը Հայաստանի Հանրապետության անունից բողոքարկում է վճիռն ու դատարանի օգնությամբ զրկում քաղաքացուն նրա հողատարածքից, որտեղ նաև նրա բիզնեսն է եղել։ 7 տարի հետո ասել, որ Հայաստանի Հանրապետությունը տեղյակ չի եղել այդ վճիռից, այդ վճիռը բողոքարկել ու նույն Հայաստանի դատարանները տրամագծորեն հակառակ որոշում են կայացնում, երբ որ խոսքը վերաբերում է իրական իրավունքների վերականգնմանը, ինք համարում է, որ այդտեղ իրավունքի հետ կապված խնդիր չկա և վարույթ չի ընդունում։ Տեսեք, Եվրոպական դատարանը համարեց, որ շատ էլ լավ իրավունքի հետ կապված խնդիրներ կան։ Հայաստանից մարդու իրավունքների Եվրոպական դատարան ուղարկված 1800-ից ավելի բողոքներից վճիռ կայացվել է միայն 60-ի մասով, ինչի համար պետությունը վճարել է շուրջ 235,000 եվրո։ Պաշտոնական այս վիճակագրությունը փաստում է նաև, որ վերջին 13 տարիների ընթացքում հայաստանցիները Ստրասբուրգ են դիմել հիմնականում ազատության և անձնական անձեռնմխելիության ու արդար դատաքննության իրավունքը պաշտպանելու համար։ Վանաձորի Հելսինկյան քաղաքացիական ասամբլեան ուսումնասիրելով միեդի վճիռները մտահոգվում է, այս գումարները վճարվում են շարքային քաղաքացիների հաշվին։ Իհարկե պետությունն է վճարում, մենք բոլորս ենք վճարում, եկեք հասկանանք։ Առանձին ներկայացուցիչների պատասխանատվության հասցեագրման մեխանիզմ դեռևս մշակված չի, սա քննարկման փուլում է։ Վանաձորի Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի օրերս կազմակերպած լսումներին ներկա սահմանադրական դատարանի ներկայացուցիչ Արամ Վարդևանյանը պնդեց, կառավարությունը պետք է քայլեր ձեռնարկի, որպեսզի վճռի ընդունումից հետո դրա կատարումը արհեստականորեն չձգձգվի։ Վճռի ընդունման պայից մինչ կատարումը բավականին երկար է այդ գործընթացը տևում։ Կառավարությունը, օգտվելով իր օրենսդրական նախաձեռնության հնարավորությունից, կարող է եւ շատ արագ այդ խնդիրներին լուծում տալ։ Եթե սահմանադրական վերահսկողության մյուս սուբյեկտները եւս լինեն ավելի ակտիվ, կարծում եմ այդ առումով սահմանադրական դատարանի դերը ավելի ակնհայտ կլինի վճռների կատարման մասով։ Փաստաբան Արտակ Զեյնալյանը հակադարձ է սահմանադրական դատարանի ներկայացուցչին պնդելով, հենց սահմանադրական դատարանն է հաճախ ոչ լիարժեք հաշվի առնում Եվրոպական դատարանի վճիռներն ընդդեմ Հայաստանի Հանրապետության։ Հայաստանի Հանրապետությունը ավելի լավ է կատարում Եվրոպական դատարանի վճիռները, քան սահմանադրական դատարանի վճիռները։ Դրա պատճառը, կարծում եմ, սահմանադրական դատարանի որոշումների կատարման նկատմամբ վերահսկողություն իրականացնող նախարարների կոմիտեի բացակայությունն է։ Եվրոպական դատարանների վճիռների կատարման վիճակն ուսումնասիրած Սաքունցը պնդում է, Ստրասբուրգ ուղարկվող բողոքները հիմնականում չեն կրկնվի, եթե դատարանների նախագահների խորհուրդը վճիռների կատարման նկատմամբ վերահսկողություն իրականացնի։ Այս գործառույթն, ասում է նաև, ազգային ժողովը պետք է իր վրա վերցնի։ Օրենսդիր և դատական իշխանության մասնակցությունը միեդի որոշումների վճիռների իրականացման առումով զրոյական է։ Իրենք հենց պետք է իրենց սեփական նախաձեռնությամբ, ելնելով պետության կողմից պարտավորությունների կատարման տրամաբանությունից, համապատասխան իրավական կարգավորումները մշակեն։